2000 թվականից Գավառի պետական համալսարանը մասնակցում է Եվրամիության կողմից ֆինանսավորվող ակադեմիական փոխանակման ծրագրերին, ինչը բուհի ուսանողներին հնարավորություն է տալիս կրթությունը շարունակելու համալսարանի գործընկեր եվրոպական բուհերում։ Ակադեմիական շարժունության ծրագրերը երկկողմանի են եւ Erasmus Mundus Tempo ծրագրի շրջանակներում 2014-2015 ուսումնական տարում 6 ամիս ժամկետով Գավառի պետական համալսարանում իրենց ուսումն են շարունակել Իսպանիայի Կորոնայի համալսարանի ուսանողներ Մանուել Ֆերնանդես Կորկոն եւ Ադրիան Գարսիա Նունիեզը։ Մարտի 15-ին կազմակերպած հաշվետու հանդիպման ընթացքում Մանուելն ու Ադրիանը նախ խոսեցին իրենց ուսումնառության մասին, նշելով, որ տարբեր դասընթացների շրջանակներում ձեռք են բերել հետագա մասնագիտական կայացման համար անհրաժեշտ գիտելիքներ։ Հաջորդ դասընթացը ֆինանսների կառավարումն էր, դասախոսը Հակոբ Խուլյանն էր, ով մեզ գիտելիքներ հաղորդեց ֆինանսական հաշվետվությունների վերլուծության, կապիտալացման, կապիտալի արժեքի, ֆինանսական մենեջերի դերակատարման վերաբերյալ։ Ֆինանսների ընդհանուր տեսություն առարկայի շրջանակներում դասախոս Գայանե Խաչատրյանից շատ բաներ սովորեցինք ֆինանսների իրավիճան և գործառույթների մասին։ Հասկացանք ֆինանսական քաղաքականության մշակման առանձնահատկությունները Հայաստանում և Իսպանիայում, համեմատեցինք երկու երկրների ֆինանսական համակարգերը, ինչը կարծում եմ հետագայում կնպաստի մեր երկրների համագործակցությանը։ Ուսումնառության 6 ամիսները հարուստ են եղել ճանապարհորդություններով և Հայաստանի ողջ տարածքով կազմակերպված գիտաճանաչողական էքսկուրսիաներով։ Հաշպետու շնորհանդեսի վերջում Կորոնայի համալսարանի ուսանողները շնորհակալության խոսքով դիմեցին բոլոր ներկաներին։ Առաջին հերթին ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր դասախոսներին, ովքեր մեզ հաղորդեցին հետագա մասնագիտական կայացման տեսանկյունից կարևոր գիտելիքներ։ Նաև ուզում ենք շնորհակալություն հայտնել բուի ողջ վարչական անձնակազմին, ովքեր միշտ պատրաստական էին մեզ օգնելու հարցում։ Հատկապես շնորհակալ ենք Ռուսաննա Հակոբյանից, Արսեն Ապոյանից և Սիրանուշ Խաչատրյանից։ Հանդիպումը շարունակվեց հարցո-պատասխանի ձևաչափով։ Պատասխանելով իրենց ուղված հարցերին, Ադրիանն ու Կորգոն ներկայացրին նաև իրենց ամենից շատ դուր եկած հայկական երգը։ Գավառի պետական համալսարանի ներկայացուցիչները նշեցին, որ ուսումնառության ընթացքում Մանուելն ու Ադրիանը իրենց դրսևորել են որպես աշխատասեր և կարգապահ ուսանողներ։ Նրանք նախապես գիտեին, թե որտեղ են եկել, ինչպիսին են լինելու մեր ավանդույթները, ինչպիսին են լինելու ուսուցման ձևը և այդ տեղեկացված լինելու հանգամանքը նրանց, կարծում եմ, շատ օգնեց, որպեսզի նրանք հետագայում կազմակերպեն իրենց ուսումնառությունը։ Ադրիանին և Մանուելին կարող եմ բնութագրել որպես շատ խելացի ուսանողների, պատասխանատվության ամենաբարձր զգացումով օժտված մարդկանց։ Ուրախ եմ ձեզ ճանաչելու համար և հաջողություններ եմ ցանկանում կրթության մեջ, ինչպես նաև հետագա մասնագիտական կայացման հարցում։ Վստահ ենք, որ ձեզ դուր եկավ Հայաստանը, Գավառը։ Վերադառնալով Իսպանիա, դուք մեր երկրի մի մասնիկը կտանեք ձեզ հետ։ Մենք ձեզ լավագույնն ենք մաղթում կրթության մեջ և ընդհանրապես կյանքում։ Շատ հրաշալի էր տղաների հետ իսկապես աշխատել, առաջինը, որ ես հիացա, նաց աշխատասիրությունն էր։ Հասկացա Իսպանիայի մաթեմատիկայի մոդուլը, բարձագույն մաթեմատիկայի մոդուլը նմանատիպ ծրագրերում ինչ խորությամբ են անցնում և ինձ համար հաճելի բենչմարկինգ է կատարելու եվրոպական ոգի հետ նմանատիպ ծրագրում տվյալ մոդուլի շրջանակներում։ Կարող ենք ասել, Գավառի պետական համալսարանը իր վերընթաշարժման ևս մեկ խոր բարեաջող հաղթահարեց և արդեն մենք ունենք փաստ եվրոպական բուհերի հետ ուսանողների փոխանակության հետ կապված։ Այդ առումով ուզում եմ շնորհավորել բոլորիս և ցանկանալ այդ պատասխանատու պատվավեր գործը կամանակ շարունակել կատարելագործել։ Կորոնայի համալսարանի հետ մեր համագործակցությունը գնալով ավելի նոր փուլի է հասնում, նոր էտապ է ձեռքբերում, մենք օրեր առաջ կնքեցինք Գավառի պետական համալսարանի և Կորոնայի համալսարանի միջև կրկնակի դիպլոմների շնորհման համաձայնագիր, պայմանագիր, որը կգործի 2015 թվականի սեպտեմբերից։ Այս պայմանագրերը լինելու են շարունակական և խորը համագործակցությունը լինելու շարունակվելու ոչ միայն Կորոնայի, այլ նաև եվրոպական մեր առաջին գործընկերների հետ։ Եվրոպական բուհերի հետ իրականացվող ակադեմիական փոխանակման ծրագրերը կարևորեց նաև Գավառի պետական համալսարանի ռեկտոր Ռուսաննա Հակոբյանը, նշելով, որ այս պահի դրությամբ համալսարանը մասնակցում է 15 միջազգային ծրագրերի, գործընկերային կապեր հաստատելով եվրոպական ավելի քան 75 բուհերի հետ։